va chéver de sa caisse. Կրկերդ է ժանում է։ Ուզում ես մերի հետ բարի շես, թե չէ։ Դե ուզում եմ, բայց ոնց։ Իսկ բոլոր արքայազներն են գնում աղջիկների հետևից։ Մենակ լավ աղջիկների, բայց գիտես մեկ-մեկ էլ լինում է, որ արքայազները իրական չեն լինում։ Ու հանգարց էլ չլսեմ, որ ինձ կողքից գանասեն տղետ դրա հետը, հասկացա՞ր։ Ես ինչ եմ արել, ձեզ ընդհանրապես չի վերաբերվում։ Ես դպրոցում ինչ կատարվում այդ առաջին հերթին հենց ինձ է վերաբերում։ Այսուհետ կարող եք ձեր բոլոր տպավորություններով ուսուցիչների մասին կիսվել և գցել այստեղ։ Չես ուզում դասնակիդ մասին մի քանի բան դրել։ Անկեղծ եմ։